Պարոն Վարդևանյան, բայց իշխանությունն ու Արմլուրը արդեն գրել են, որ զրկվել է անձեռնմխելիությունից։ Հիմա զրկվել է, թե դեռ պետք է շարունակվի։ Դա կրկին մի քանի իրավական տերմինների հետ կապված խնդիր երևի թե կա։ Անձեռնմխելիությունը բաղկացած է երկու առաջնային կոմպոնենտներից՝ մեղադրանք չհարուցելու եւ չազատազրկվելու։ Մեղադրանք հարուցելու, ներկայացնելու համաձայնությունը ստացել են։ Ազատազրկելու հետ կապված համաձայնությունը 15-30 շարունակվելու է։ Ներկայացրել ենք այնպիսի իրավական փաստարկներ, որ ոչ իրավաբանը նույնիսկ, ես չեմ խոսում դատախազների, ոչ իրավաբանը նույնիսկ կասեր՝ ես հակափաստարկ չլսեցի։ Այսինքն Կրկին մի հատ պարզապես ցանկացած մեր հայրենակցին խնդրենք, 16-19 որոշում Սահմանադրական դատարան գրված է՝ պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից չի կարող ազատազրկվել։ Հիմա դրան ինչ հակափաստարկ պետք է բերեն։ Երեկ Նարեկ Կարապետյանը ստացել է պատգամավորի կարգավիճակ։ Հարգելի գործընկերներ, մի պարզ վարժություն։ Ինչի համար դատախազությունը չսպասեց վկայականը տրամադրվի Դավիթ Ղազինյանի եւ մուտք արեց քրեական վարույթի նյութերը դատարան։ Որտեւ իրենք է գիտեն, որ դա կարգավիճակն է։ Շնորհակալ եմ, 15-30 շարունակվելու է։ Հնարավոր է, որ այսօր արդեն կալանավորվի։ Հերթով գնանք։